Չջնջված մնացին 35 օրեր։ Էդգար Սուլեյմանյանի բանակային օրացույցի վերջին 35 օրերը չջնջված մնացին։ 20-ամյա տղայի կյանքը ընդհատվեց սոտքում, զորացրվելուց 35 օր առաջ։ Ծողվեց Էդգարը, չհասցրեցին փրկել կյանքը, ծանր վիրավորում էր ստացել, ճանապարհին զոհվել է։ Սիսյանից էր Էդգարը, զուսպ, համեստ, բարի ու լրակյաց տղա էր։ Սիսյանի համայնքապետարանի կրթության բաժնի պետի հետ զրույցներում այսպես են Էդգարին նկարագրել ուսուցիչները։ Հրամանատարը պատմել է, որ բանակում իսկական զինվոր էր դարձել։ Վերջին մայիսյան էսկալացիայի ժամանակ ռազմական գործողությունների ամենաթեժ կետերում էր։ Ինչպես հրամանատարը շեշտեց, իր հետ անձամբ զրուցել են պարտաճանաչ և համարձակ զինվորեր Էդգարը, կատարել է հրամանկազմի բոլոր հրամանները, ռազմական գործողությունների դիզակետում է եղել։ Տանավակն էր, իրենից փոքր, քույրու եղբայր ունի։ Էդգարը ծանր վիրավորվել է չորեքշաբթի 16-15-ի սահմաներում, երբ թշնամին կրակ է բացել սոտքի հայկական դիրքերի վրա։ Նրան շտապօգնության մեքենա է մոտեցել, որ արագ հասցնի հոսպիտալ, բայց ադրբեջանցիները նաև այդ մեքենան են թիրախ դարձրել։ Վիրավորվել է բուժակը, իսկ զինվորին փրկել չի հաջողվել։ Վնասվածքները անհամատեղելի են եղել կյանքի հետ։ Մայիսի 17-ին վիրավորում ստացած բուժակը դուրս է գրվել հոսպիտալից և ստանում է ամբուլատոր բուժում։ Գիշերը հանգիստ է եղել սոտքի դիրքերում, առավոտյան հարաբերական կայուն, պաշտպանության նախարարությունն է հայտնում։ Մայիսի 17-ի լույս 18-ի գիշերը հրադադարի էական խախտումներ չեն արձանագրվել և առավոտյան 8:30-ի դրությամբ իրադրությունն առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Այս պայդրությամբ հանգիստ է, ոչ մի բան չկա։ Կեսօրին մոտ սոտքում հանդարտ էր, ոչ մի ձայն չէին լսում տեղացիները, չորեքշաբթի հնչած կրակոցներն էլ բնորոշում էին իբրև կարճատև։ Այո, կարճատև այդ, բայց զողու վիրավոր ունեցել ենք արդեն, ցավալի է դա։ Իսկ դրանից հետո հանդարտվել է մինչև այս պահը, ոչ մի միջադեպ չկա։ Մայիսի 17-ի հրադադարի խախտման մասին սոտքում խոսում են որպես մի հերթական սադրանքի, որին անդադար դիմում է Ադրբեջանը։ Բաքվի քարոշչամեքենան առավոտից հող է նախապատրաստում նոր սադրանքի համար։ Ադրբեջանական լրատվամիջոցները իրենց պաշտպանության նախարարությանը հղումանելով գրում են, թե Հայաստանի զինուժը անօթաչու թռչող սարքերով հարվածել է իրենց դիրքերին և հիմա իրենք գործողություններ են ձեռնարկում պատասխանելու համար։ Գեղամասարի նախկին համայնքապետը վստահ է, երեք շուտ է լրել թշնամին, մայիսի 11-12-ի ստացած դասից վախեցած։ Այո, մենակ վախնա, որ սեստող հանգամանքը առաջանում, որովհետև ցանկացած նաև սադրանքի դեպքում արդեն մեր տղաները շատ ճիշտ հակահարված են հասցնում։ Երևի ամենաշատ հավանականին այդ է, որ իրանց մեջ էլ արդեն վախի զգացում առաջանում, որովհետև իրանք էլ զոհեր կտան, ոնց որ եղա մայիսի 11-12-ին։ Սոտքի երկորյա մարտերի ժամանակ վիրավորված 8 հայ զինծառայողների կյանքին վտանգ չի սպառնում, թեև երկուսի վիճակը ծանր է։ Պաշտպանության նախարարության տեղեկացմամբ վիրավորները հոսպիտալի բուժանձնակազմի հսկողության տակ են։ Թերեզա Կատաևչյան, Աշոտ Ղազարյան, Հայլուշ։